Ողջունում եմ ներկաներին եւ ինձ ընձեռնված հնարավորության համար։ Կարծում եմ 10 առաջարկները բավականին ամփոփ կերպով ասվել է, բայց այդ առաջարկները իրենք դոգմա չեն։ Այսօր մեր հարևան եւ բարեկամ երկիրը պատերազմի մեջ է։ Ընդ որում բավական լուրջ պատերազմի եւ այդ պատերազմի արդյունքները տարածաշրջանում ամենայն հավանականությամբ ուժային նոր բալանսներ են առաջացնելու։ Այսինքն մենք նաև պետք է հաշվի առնենք, որ մինչև եթե ընտրություններն է եւ այդ որոշակի ստատուս քո է հաստատվում, դա անպայման մեր նաև առաջարկների մեջ, եթե նոր մարտահրավերներ են առաջանում, նոր սպառնալիքներ, որը գոյութենական կարող է լինել անպայման, որ այդ ավելացումները, լրացումները արվի։ Հիմա ես խոսեմ այն ոլորտից շատ հակիրճ, որը իմ մասնագիտությունն է, սա անվտանգայինն է։ Ես գույները երբեք չեմ խտացնում եւ հաճախ երբ ինձ հրավիրում են լրատվամիջոցները, ինձ ասում են, որ այն իրավիճակը, որ դուք եք գնահատում, դա մեր ժողովրդի մի մասի մոտ որոշակի խուճապ է առաջացնում, բայց ես ասում եմ, ես ներկայացնում եմ վտանգի չափը նվազագույնով, բայց նաեւ տալիս եմ լուծումներ այդ վտանգները չզոքացնելու համար։ Իսկ եթե մենք վտանգը մենք չենք գնահատում, չենք կարողանում, ապա երբ արհավիրքը գալիս է, ուղղակի ունակ չենք լինելու դիմագրավելու։ Հիմա մեր հարևան երկու պետությունները կոնկրետ խնդիրներ են դրել, ես չեմ ասում այն վերադասը, որ իրենք ունեն նաև արեմուտ կոչվածը, բայց Ադրբեջանը ու Թուրքիան կոնկրետ խնդիրներ ունեն Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Ուրեմն նվազագույն խնդիրը Հայաստանը դարձնել երկու ժողովուրդների միացյալ պետություն, Հայաստանի եւ Ադրբեջանցիների 300,000-ը դա քարոզչական թեժ չի, դա լրջագույն նախապատրաստական, քարոզչական, իրավական, միջազգային, տնտեսական, անվտանգային կոմպոնենտներով պատրաստված է ավելին Հայաստանի ներսում այդ մեծաթիվ ադրբեջանցիների մուտքի համար նաեւ նախապատրաստում են պայմաններ մոտ 2 տարի Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության աշխատակիցները, որոնք բոլորը հետախույզներ են։ Հիմա սա նվազագույնն է, երբ նոր պետություն է ստեղծում երկու էթնիկ ժողովրդով, հիմնականում ես կարծում եմ, որ Աստված միասին, եթե դա լինի, այստեղից հայության մի մասը դուրս է գալու եւ սկզբունքորեն չի բացառում, որ այդ 300,000-ը, որը 88-91 թվականների ըստ Ալիևի հայտարարության դուրս եկածներն են, կարող է 1 միլիոն դառնալ եւ եթե ոչ ավել իրենց ժառանգներով։ Սա նվազագույնն է, այն ինչ որ Ադրբեջանը նախապատրաստում է։ Իհարկե ձերքի հետ երբ ասում է 5,000-ից ավել ադրբեջանցի այդ թվականներին անհետ կորել, դա նշանակում է մի քանի տասնյակ հազար հայի նկատմամբ քրեական հետապնդում են իրականացնելու։ Այն որ Հայաստանը պարտավորվել է տալ փոխհատուցում ռեպարացիան, որում թիվը հստակ ասվել է 160 միլիարդ դոլար, որտեղից այդ գումարը, եթե գումարը չունես, տեղին չենք տալու, եւ ռազմական տուգանք, եթե կնքվում է խաղաղության համաձայնագիր կամ պայմանագիր, դա նշանակում է, որ մենք Ադրբեջանի հետ պատերազմի մեջ չենք եղել, պատերազմում պարտվել ես, ապա ռազմական տուգանք պետք է տաս, եւ Աստված գիտի, թե ինչ ենք տալու, գումար չկա, ինչ որ բան է ուզելու։ Ես չեմ ուզում կանգնել անկախության հռչակագրի հանելու եւ այլն մյուս էլեմենտների վրա, ես ինձ համար խիստ առարկական եմ, հա, նայում։ Հիմա սա պլան մինիմումն է իրենց, պլան մաքսիմում ունեն, այս տարածքում ընդհանրապես հայտնի չապրի, եւ սա ես գույները չեմ խտացնում, հիմա ընդհանրապես մեկ փաստ բերեմ։ 2011 թվականից Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությանը հնարավորություն է ընձեռնվել ունենալ փաստաթղթեր, որով իբր հիմնավորելու է, որ Ադրբեջանը իրավաքաղաքական ժառանգորդն է մի ամբողջ կայսրության։ Մեծ Ադրբեջան անունով երբեք պետություն չի եղել, կայսրություն չի եղել։ Ոչ արևմտյան Ադրբեջանով, ոչ արևելյան Ադրբեջանով, բայց եղել է մի կայսրություն։ 1502-1736 թիվ Սեֆյանների ժառանգության իրավաքաղաքական հիմքերն են պատրաստել արդեն 14 տարի եւ այդ գործին լծվել է ոչ ավել ոչ պակաս Վատիկանը, որ իր արխիվներից գաղտնի փաստաթղթեր է տվել Ադրբեջանին, որով հիմնավորվում է, որ այդ կայսրության ժառանգորդները այսօր բնակվում են
Բաքվում, այդ կայսրության սահմանները իր մեջ ներառում են նաև Ռուսաստանի մի մասը։ Երբ Ալիևը ասում էր Դերբենտը իրենց պատմական հայրենիքն է, շատերը ծաղրում էին։ Սեֆյանների ժամանակ այո, Դերբենտը եղել է Սեֆյանների ժառանգության տարածք։ Երբ որ Ալիևը ասում է, որ այս ամբողջ Հայաստան իրենց պատմական հայրենիքն է, մենք մի պահ զարմանում ու զայրանում ենք։ Իրենց ժողովրդի մոտ հող են նախապատրաստել մոտիվացիոն, որ եթե պատերազմով են սա վերցնելու, ապա իր զինվորը այս տարածքը չի մտնելու որպես օկուպանտ եւ գրավող, որը հոգեբանորեն պատրաստ չի հրամանը կատարել կյանքի գնով։ Իսկ եթե նա գալիս է ազատարար իր նախնիկի հայրենիք ազատագրելու, ապա նա պատրաստ է նաեւ զոհվելու։ Այսպիսի հող 14 տարի մոտիվացիոն դաշտ պետական մակարդակով։ Այս ամենիչին թևթիկուն կանգնած է Թուրքիան, բոլոր առումներով։ Հիմա այսպես կոչված խաղաղության երաշխավորը իրականում ոչ մի խաղաղություն չկա, այդ բոլորը բլեֆ է, Ալիևն ու Էրդողանն են։ Ես ավելի վերև չեմ բարձրանում, կոնկրետ այդ երկու պետության ղեկավարների անունները տամ։ Ինչ են պատրաստում ըստ իս հունիսի 7-ի ընտրություններից վերարտադրվելուց հետո։ Ես կարծում եմ երկու սցենարներից, որը աշխատեց տարածաշրջանում նոր իրավիճակ, նոր ուժերի հարաբերակցություն, երկուսից մեկն է աշխատելու։ Կամ գալու են, լցվելու են, պարտադրելու են նոր պետություն, նոր ժողովրդագրական վիճակով, կամ մենք մահուկենաց կռիվ ենք տալու։ Ես տարբեր հարթակներից ասել եմ եւ համոզված եմ ասում, ներսում Հայաստանի ցավոք մեր դեմ պայքարում է մի ուժ, որը փորձում է մեր ինքնությունը ոչնչացնել։ Մեզանից ուզում է խլել մեր հիշողությունը։ Մենք կենթանուց տարբերվում ենք առաջնահերթին եւ հիմնականում հիշողությամբ։ Մեր ցեղասպանությունը, մեր խորհրդանիշները, մեր պատմությունը, մեր արժեքային համակարգը, մեր հավատը, մեր եկեղեցին, այս բոլորը մարդու մեջ ձևավորում է տվյալ էթնիկ խմբի ինքնությունը։ Սա պատական չի, պետական մակարդակով սա արվում է, այսինքն փորձում են այս տարածքում ստեղծել կառավարելի ամբողջ առանց հիշողությամբ։ Հնում ասեմ ձեզ, մարդկանց երբ գերեվարում էին, անապատի ժողովուրդները ձև էին գտել, այդ մարդկանց չէին սպանում, որտեղ արժեք էին, բայց նրանց մեջից պիտի հիշողությունը հանել։ Այդպես մի հրաշալի ստեղծագործություն ունի Չինգիզ Այթմատովը եւ դարից երկար ձգվում է օրը, որտեղ ինչպես գերեվարված մարդուն գլխի վրա կապում էին կենթանու կաշի եւ անապատում թողում էին անապատում արևի տակ, այդ կաշին սեղմում էր գլուխը որոշակի ժամանակ եւ ֆիզիկապես մարդը կորցնում էր, ով է ինքը։ Հիմա այդ կաշի տեղը դա զանգվածային լրատվամիջոցներն են եւ քարոզությունը, բայց խնդիրը նույնն են դրել։ Մեզանից փորձում են դա ստեղծել։ Համոզված ասեմ չի լինի, որովհետեւ մեր նախնիկ 1918-ին մահու կենաց կռիվ տվեցին, հրաշալի իմանալով, որ թուրքական բանակի էլիտար ստորաբաժանումներն են մեր դեմ եւ Ղարաքիլիսայում, Բաշաբարանում ու Սարդարաբադում մենք փառահեղ հաղթանակ տարանք թուրքական էլիտար ստորաբաժանումների դեմ եւ այդ հաղթանակի իրական խորհրդանիշը այն ժամանակ մեր հոգեվոր առաջնորդն էր կաթողիկոսներ, որը չգնաց Սևան, մնաց այդտեղ, համոզեց քաղաքական ղեկավարությանը, կռվեցինք, հաղթեցինք։ Ես նույնականացնում եմ հունիսի 7-ը այս տարվա եւ 1918 թվականի մայիսի 28-ը նույն խորհուրդն է, նույն մեր թշնամին խնդիր է դրել մեզ այստեղից դուրս մղելու եւ Թուրանի համար հայկական սեպը խրել եւ վերջնական հայկական հարցը լուծելու։ Մեր կռիվը հոգեբանորեն պետք է լինի այնպես ինչպես մեր նախնիկ Սարդարաբադում կռվեցի, իրենցից առավել ուժեղ, բայց մեր հայ մարդը, հայ զինվորը, հայ հոգեվորականը մեր այդ ուսուսի տվեցին եւ կռվեցին հրետանու հիմնական սպաները, կառավարիչները, հրամանատարները դրանք ռուսներ էին, դրոն Բաշաբարանում ջախջախեց թուրքական էլիտար ստորաբաժանումներին, որտեվ Փայլուն օպերացիայի հիմնական հարվածային ուժը ազգությամբ եզդիներ Ջահանգիր աղա Յուսուֆ բեյի հետյալ ջոկատներն էին,
Այսինքն հավաքական առումով մենք հաղթեցինք մեր արտաքին թշնամուն։ Ուղղակի այն ժամանակ մեր նախնիկ ունեն մի առավելություն, որը այս պայն մենք չունենք, կարծում եմ հունիսի 7-ին մենք ուղղելու ենք։ Այն ժամանակ իշխանություններն էին կազմակերպում դիմադրությունն ու ճակատամարտերը։ Այսօր իշխանությունները կոլաբորանտ են, օժանդակում են դրսի ուժերին։ Ես կարծում եմ հունիսի 7-ին, եթե մենք հոգեբանորեն պատրաստ լինենք, որ դա մեր Սարդարապետն է, վստահաբար Տերը ողորմած կլինի եւ հաղթանակը մեր հետ կլինի։ Շնորհակալ եմ։